ոչ բնակչությունը, ոչ մայրաթորը։ Լավ, ով է հիմա զբաղվելու հենց դրանով, ով է զբաղվելու այս օգտագործող։ Մենք կարող ենք սեփականատեր կարող ենք կարգ մշակել եւ պարտադրել օգտագործողին, օգտագործողը օրենքում կգրված։ Ուրեմն նամակներով, չգիտեմ, բողոքներով, ստիպելով, մեր տեղամասային, չգիտեմ, հսկիչներով պետք է պարտադրել, որ ամեն։ Դեք ինձ ասում եք, նշեցիք օգտագործողու մասին է խոսքը։ Ու այս պարագայում եկեղեցին է։ Մայրաթոր եկեղեցի։ Մայրաթոր Սուրբ Էջմիածն է։ Ուրեմն պետք է ուղարկել մեր մասնաճյուղների ղեկավարներին, այստեղի ներկայացուցիչներին, գան եւ պարտադրեն, որ մաքրվի այս ամեն ինչը։